Գեղարքունյաց թեմի Սարուխան գյուղում 10 տարուց ավելի տևած եկեղեցու շինարարությունը եզրափակվեց Օծման սրբազան արարողությամբ։ Դռնբացեքը տեղի էր ունեցել նախորդ օրը։ Կատարվել էր նաև խաչքարերի, մկրտության ավազանի և սրբապատկերների Օծման կարգ։ Ուկրաինայի հայոց թեմի առաջնորդ Մարկոս եպիսկոպոս Հովանիսյանի ձեռամբ կատարվեց եկեղեցու Օծման արարողությունը։ Սրբազան հորը աղոթակից էին Գեղարքունյաց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Պարթև Վարդապետ Վարսեղյանը և թեմի քահանաները։ Սուրբ Միրոնով օծվեցին եկեղեցու Սուրբ Սեղանը և Սյուները։ Կարևոր է, որ մեր ժողովուրդը հատկապես այս օրերին, երբ մեր հայրենիքը դժվարությունների մեջ է, հոգևոր մխիթարություն ապրի սրբազան մեր տաճարների վերաբացումով, այդ տաճարները լցնելով աղոթքներով և հոգևոր վերազարթոնքով։ Սա Սարուխան համայնքից ներս արդեն թվով երկրորդ եկեղեցին է, Տիրախնա մեր թեմից ներս մի քանի այդպիսի համայնքներ կան, 2-3, որոնք ունեն արդեն իսկ 2 գործող եկեղեցիներ, թվով 34-րդն է, որի համար մենք փառք և գոհություն ենք մատուցում Արբարձյալն Աստված։ Եկեղեցին Սուրբ Տիրամոր անունով կոչվեց, բարերար ընտանիքի ցանկությունն է եղել։ Աղոթատունը կառուցվել է ծնունդով Սարուխանցի Արայիկ Ավետիսյան Չիչոյանի բարերարությամբ։ Բարերարի քույրն ասում է, որ դեռ մանկուց Աստվածամոր հովանավորությունը զգալով ծնողներին խոստացել է առաջին իսկ հնարավորության դեպքում հայրենի գյուղում աղոթատեղի հիմնել։ Մենք մի տատիկ ունեինք, ասում էր Տեր Աստված բոլորին հասի, հետո նոր իմ ընտանիքին, այդպես էլ ինձ անցել։ Աղոթում եմ բոլորի համար, հետո իմ ընտանիքի անդամների համար։ Մենակ եկեղեցին գործի կեսն է, մենք ունենք Տեր Ներսես, որին բոլորը սիրում են, բոլորը։ Ինքը ապրում է ամեն մեկով, համայնքի ամեն մի անդամով, ինքը մի մեծ, նոր, շատ տաքուկ շունչ կհաղորդի մեր եկեղեցուն։ Սարուխանի Սուրբ Աստվածածինը սրբատաշ, տուֆակերտ, քանդակազարդ քարե կամարներով քառանավ գմբեթավոր եկեղեցի է։ Կառուցվածքի մեջ պահպանվել են հայ դասական եկեղեցաշինության ոճը և ձևը։ Եկեղեցու ճարտարապետ երջանկահիշատակ Ստեփան Նալբանդյանը ցանկացել է, որ այն նման լինի 9-10-րդ դարերի հայկական եկեղեցիների ճարտարապետական ոճին։ Նորակառույց եկեղեցու նոր խաչքարերի ու քանդակների կողքին հինավուրց մի խաչքար կա, գտնվել է եկեղեցու համար հողատարածք գնելիս։ Նախկինում այս տարածքում սրբատեղի եղել է թե ոչ, դժվար է ասել, բայց և սարուխանցիները, և գյուղի մյուս սրբատեղիները խոսում են այն մասին, որ դարերի պատմություն ունեցող այս գյուղը միշտ էլ քրիստոնեական արժեքների կրող է եղել։ Վստահություն ունենք, որ երբեք ու երբեք, ինչպես Սուրբ Գևորգի պարագային, այնպես էլ Սուրբ Աստվածածին եկեղեցու պարագային, չի լինի մի պահ, որ աղոթող սրտերը դադարեն ջերմացնել եկեղեցու քարերը։ Այս օրերին Ուկրաինայի հայոց թեմի առաջնորդ Մարկոս Սրբազանի Հայաստանում լինելը և Օծման արարողությունը կատարելը պատահական չէ։ Սրբազան հայրը շուրջ 10 տարի առաջնորդել է Գեղարքունյաց թեմը։ Նրա հովության տարիներին է կատարվել եկեղեցու հիմնարկեքը՝ գմբեթի խաչի օրնությունը։ Մեր հայրերը նվիրական արժեքներ են թողել մեզ, ոչ միայն պատմամշակութային, գիրու գրականության առումով, այլ նաև հանձնարարություններ ունեն ամբողջական լինել, միասնական լինել, հավատքի մեջ լինել, եսասեր չլինել, լինել կառուցողական մտքերի մեջ, ինքնահավանությունից, մեծամտությունից հեռանալ և մնալ մեր հայրերի սիրո պատգամին հավատարիմ։ Օծման կարգի ավարտին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի սրբատար կոնդակով բարերար Արայիկ Ավետիսյան Չիչոյանը պարգևատրվեց Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայրապետական շքանշանով։ Որն ավարտվեց տոնական երգու պարով, ուխտավորներին մատուցվեց սիրո ճաշ։ Սարա Ղազարյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։125 տարի առաջ Միացյալ Նահանգներում ստեղծվել է հայոց թեմը։ Տարեսկզբի առաջին տոնական առիթը Գլենդել քաղաքում հայոց եկեղեցու բացումն էր։ Հունվարի 8-ին եկեղեցում կատարվեց Անդրանիկ պատարագը և ջրօրհնեքի արարողությունը։ Պատարագիչը Միացյալ Նահանգների հայոց արևմտյան թեմի առաջնորդ Հովնան արքեպիսկոպոս Տերտերյանն էր։
Սրբազան հայրը ներկայացրեց եկեղեցու հոգևոր հովվին և առաջնորդական խորհրդատու մարմինը, առաջարկեց միասին բարեզարդել լույսի Սուրբ խորանը։ Նոր եկեղեցական համալիրը թեմի ընդարձակ կառույցներից մեկն է լինելու։ Ճարտարապետ Արամ Ալաջաջյանը նախագծել է գմբեթներով ու բազմազան տարածքներով զարդարուն համալիր, որի սրտում եկեղեցին է։ Լայնարձակ բակում նախագծված է բաց խորան։ Համալիրում ընդգրկված են երիտասարդական կենտրոն, քրիստոնեական հավաքի դաստիարակության 3 դպրոց, ամենօրյա, շաբաթօրյա, կիրակնօրյա։ Համայնքի կրթական, մշակութային և հոգևոր կյանքի ձևավորումը համալիրի հիմնական առաքելությունն է։ Հունվարի 15-ին Հնդկաստանի Չինսուրա քաղաքի Սուրբ Հովանես Մկրտիչ հայոց եկեղեցում մատուցված Սուրբ Պատարագին Կալկաթայից բերվել է Սրբի Մասունքակիր աճը։ Արարողությունը տեղի է ունենում ամեն տարի Սուրբ Հովանես Մկրտչի տոնին հաջորդող կիրակի օրը։ Տոնի արթիվ կազմակերպվում են ուխտագնացություններ, ուխտավորների մեծ մասը Կալկաթայի հայոց մարդասիրական ճեմարանի սաներն են։ Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցին Հնդկաստանի ամենահին հայկական եկեղեցին է։ Հնությամբ արևմտյան Բենգալիա նահանգի եկեղեցիներից երկրորդն է։ Կառուցվել է 1695 թվականին։ Մասունքը տարվա ընթացքում պահվում է Կալկաթայի Սուրբ Նազարեթ եկեղեցում։ Չինսուրայի եկեղեցին լավ է պահպանվել Կալկաթային մոտ գտնվելու և եկեղեցիների հայկական կոմիտեի խնամքի շնորհիվ։ Աղոթատան հարևանությամբ է գտնվում Արցախի Գյուլիստանի հայտնի իշխաններ Մելիք Բեկլարյանների ընտանեկան գերեզմանատունը։ Հունվարի 13-ին Ցյուրիխի կենտրոնական Գրոսմյունստեր եկեղեցում տեղի ունեցել էկումենիկ արարողություն, որին մասնակցել են հայ առաքելական, ղպտական, սերբական և ռումինական եկեղեցիների հոգևորականներ։ Հայ առաքելական եկեղեցին ներկայացրել է Շվեյցարիայի թեմի Ցյուրիխի նեոշաթելի և գերմանախոս շրջանի հոգևոր հովիվ Տերշնոր Քահանա Չեկիջյանը։ Հոգևորականները աղոթք են բարձրացրել նաև Արցախում խաղաղություն հաստատելու համար։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։ Մեր ուսուցչուհին մեզ սովորեցնում է, որ Աստված բարի է։ Խնդրում եմ, որ բոլորի մեղքերների ճանապարհները բացեն, որպեսզի բոլոր երեխաները իրենց մոր և հոր մոտ գան։ Ես աղոթում եմ նաև զինվորների համար, որպեսզի նրանք էլ պատերազմ չգնան և չվիրավորվեն։ Մեկ ամսից ավելի է Արցախն ապրում է շրջափակման պայմաններում։ Լեռնային Ղարաբաղը Հայաստանին կապող միակ ճանապարհը դեռ փակ է։ Բնապահպանական կեղծ պատճառաբանություններով Արցախը մեկուսացվել է աշխարից։ Արցախի 120,000 բնակչությունը միտումնավոր կերպով հասցվել է հումանիտար ճգնաժամի։ Ես միշտ վախեցել եմ հոգուսովից, այ երբ որ մենք նույն պայքարով մեր հոգիները կերակրելու համար պայքարենք, ոնց որ ստամոքսի համար ենք իրար հերթ չենք տալիս, այդ ժամանակ մենք կունենանք էլի այն, ինչ որ սահմանել է մեր Աստված, այս փորձությունն է, այ փորձվում ենք, մենք ինչքանով ենք իրար հանդեպ սիրով և հանդուրժողական և ինչքանով Աստված ունենք մեր մեջ։ Ինչքան պարզապես անցնելու մեր ներաշխարի մեջ, գտնելու մեր մեջ մեր փրկչին և իրոք ճշմարտապես ապավինելու այդ փրկչին, գտնելու մեր ներսի լույսը, չկորցնելու մեր լույսը, սիրելու միմյանց, սիրելու այս հողը, այս հողը մեզանով է հող, եթե մենք իրար չենք սիրում, այս հողը արժեք չունի։ Ես հիշում եմ Արցախյան առաջի պատերազմի ժամանակ, երբ գնում էիր խանութ, եթե մի կիլոգրամ շաքարավազ կար, այդ խանութի աշխատողը ու հանգարց օտար քաղաքացի էր, որը այստեղի քաղաքացի չէր ու տալոն չուներ, այսպես ասած, ինքը ասում էր, գիտես, այսինչը չի տարել, ես կարող եմ քեզ մի քիչ տալ։ Չնայած ամբողջական շրջափակմանը Արցախում չեն դադարել հոգևոր ու ծիսական արարողությունները, պատարագները, ժամերգությունները, աղոթքները։ Հունվարի 5-ից ճրագալույցի պատարագից հնչել է Սուրբ Ծննդյան ավետիսը։ Եղել են տոնական միջոցառումներ ու հանդեսներ, բեմադրություններ, համեմված հոգևոր երգերով և խաղերով։ Սուրբ Ծննդյան տոնի նախաշեմին թեմակալ առաջնորդի օրհնությամբ կատարվել է միասնական աղոթք Արցախի թեմում գործող կիրակնօրյա դպրոցների սաների մասնակցությամբ։
Շրջապակման պատճառով դեկտեմբերի 11-ից տուն Արցախ չի կարողանում վերադառնալ շուրջ 270 երեխա, նրանց մեծ մասը Երևան էր եկել ներկա գտնվելու Հայաստանում անցկացվող մանկական Եվրատեսիլի համերգներին։ Տուն վերադառնալ այդպես էլ չեն կարողացել։ Երևի արցախցիներիս համար ամենադժվարին ամենաօրհավասական պահն է, ու այս շրջափակումը, որը եղել է 90-ական թվականներին, նման կերպ չէր։ Ես ունեմ բալիկ, որ մնացել է Երևանում, Եվրոտեսիլ մեկնած երեխաների մեջ իմ բալիկն էլ է։ Մենք գտնում ենք մեծ աղետի մեջ, և այս աղետը ոչ միայն արցախցիներիս է, այլև վատել է ամբողջ հայ ժողովրդին, ամբողջ հայությանը։ Սակայն միայն ելքը, որ կարող է մեզ փրկություն համարվել, միակ դեղը, որ կարող ենք մենք օգտագործել, որը իրոք ոչ մի դեղատներում չեն վաճառում, ոչ մի խանութում չեն վաճառում, այդ դեղը միայն մեր միասնությունը ու մեր աղոթքը։ Արցախում դեռևս կան պաշարներ, սակայն գրեթե վերջացել է դեղորայքը, ինչը վտանգում է դրանց կարիքն ունեցող հիվանդների կյանքը։ Սնունդը խանութներում հայտնվում է որոշակի չափաբաժնով, ու չնայած հերթերին, մտահոգություններին և անորոշությանը, արցախցիներին դժվարությունները միավորում են գոտեպնդում։ Ժողովուրդը ընդհանրապես նման է ընտանիքի։ Եթե մի ընտանիքում համերաշխություն է, եթե ընտանիքում բոլորը խոսում են մեկ լեզվով, այսինքն ես չակերտավոր եմ լեզուն ասում, բոլորը մի մեխի են խփում, նման ընտանիքը երբևէ ոչ ոք չի կարող քանդել, նման ընտանիքը միշտ օրինակելի է լինում և ամուր։ Ժողովուրդն էլ, մեր երկիրն էլ նման է ընտանիքի։ Մենք անգամ փոքր ենք, որ իրականում բոլորս պետք է մեկ մտածելակերպ ունենանք, այդ մեկը մյուսին քննադատելու, փնովելու փոխարեն պետք է լինենք ուժեղ և այդ խանութներից առածը գնած անգամ, ում տան ինչ կա, չպետք է մեկը, չգիտեմ, կուտակի իր սառնարաններում, իր պահեստներում ավելին, քան որ պետք է օգտագործի, կարելի է կիսել ընկերոջ, հարևանի հետ, բարեկամների հետ, այն մարդկանց հետ, ովքեր չունեն այս պահին։ Շուշիում բոլորս պահեստավորվել էինք ձմռան համար, և ոչ մեկս չգիտենք, որ մենք պետք է ամեն ինչը թողնենք ու դուրս գանք, մեզանից ոչ մեկը չգիտի, թե մեկ ժամ հետո ինչ է լինելու։ Ուրեմն վախենալ մարմնի համար կորցնել հոգին, հենց սրա մասին է խոսում, որ ոչ միայն հացիվ, մեկ շաբաթ առաջ, որպես օրինակ եմ ասում, ինձ պետք էր դեղորայք, որ Ստեփանակերտում չէր ճարվում, ու եկեղեցի հաճախող երիտասարդ քրիստոնյաներից մեկը ամբողջ քաղաքով ոտքով մաներ եկել ու հանդրաժեշտ դեղորայքը կտե բերել էր, սրանից մեծ ապացույց սիրո ու քրիստոնեության, ինչ կարող է լինել։ Հերմինե Հակոբյան, Վարդուհի Բաղդասարյան, Տիգրան Գասպարյան, Եկեղեցական կյանք։ Հայր մեր, որ երկին ես Սուրբ Երիցի անունքով, Նոր Քմարաշի Սուրբ Աստվածածին եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Զաքարիա Քահանա Ավետիսյանի ձեռքին Խաչե և Մաշտոց Ծիսամատյանը, որի մեջ ընդգրկված են մեր եկեղեցու խորհուրդները, ծեսերը, օրհնությունները, աղոթքները, Աստվածաշնչյան ընթերցվածները։ Սեղանին դրված է աղ, հաց, ջուր, նշխար։ Տեր Զաքարիային հյուրընկալել են Գևորգ Համբարձումյանի և Հեղինե Դավթյանի ընտանիքում, քահանան տնորնեք է կատարում։ Ավետարանիշների վկայությամբ տնորնեքի արարողությունը Հիսուս Քրիստոսն է հաստատել, երբ աշակերտներին ուղարկում էր երկնքի արքայությունը քարոզելու, ասում էր. «Որ տունը որ մտնեք, խաղաղություն ցանկացեք այդ տանը»։ Ավետարանի վկայությամբ Սուրբ Զատկի երեկոյան հարուցյալ Քրիստոս փակ դռների միջով մտավ Վերնատուն և օրհնեց աշակերտներին։ Առաքյալները իրենց ուսուցչի պատգամին հավատարիմ մտնում էին քրիստոնյաների տները և ավետում Աստվածհայտնության և Սուրբ Հարության բարի լուրը։ Հոգևոր բարեպաշտական այս արարողությունը առաքելական Սուրբ Եկեղեցին տնորնեքի միջոցով շարունակում է մինչև այսօր։ Սուրբ Ծննդյան և Սուրբ Հարության տոներին հաջորդող օրերին եկեղեցու սպասավորները այցելում են մարդկանց տները և փոխանցում Հիսուս Քրիստոսի ծննդյան կամ հարության ավետիսը։ Օրհնում են տան բնակիչներին, նրանց բնակարանը, տան բարիքները, հացը, աղը, ջուրը։ «Հացս և ջուրս այս նշանավ, Սուրբ Խաչիս և Սուրբ Ավետարանա»։ Ճիշտ է, այս արարողությունը ընդունված է Սուրբ Ծննդյան և Հարության տոներից հետո, բայց տնորնեք կարելի է կատարել ողջ տարվա ընթացքում։ Ցանկացած ժամանակ պարտադիր չէ առաջին մեկ շաբաթում փորձել հասցնել, տեղավորվել այդ ժամանակի մեջ, և եթե չհասցնենք, արդեն այսպես դարդանենք կամ մտածենք, որ ուշացանք։
երբեք ուշ չէ տնորդենք անելու։ Տնորդենք կարող ենք անել, երբ որ տանը, չգիտեմ, հիվանդություն կա, որը անցել է արդեն, հա, տանը երբեմն անախորժություններ կամ անառողջ մտնոլորտ է լինում, նույնիսկ մարդիկ, որ տան վերանորոգում են անում կամ նոր տուն են արդեն գնում կամ ձեռք բերում կամ ունենում, տնորդնեք շատ գեղեցիկ և ճիշտ է, որովհետև Աստծո օրհնությունը ուր որ կա, այնտեղ փորձանք, փորձություն, խժդժություն կամ դժվարություններ չեն լինում։ Քրիստոս Աստված պահպանյա ծառաներս այս իրենց տանը օրհնություն ստացան Գևորգ Համբարձումյանը, Հեղինե Դավթյանը և նրանց որդին Դանիելը։ Իմ ընտանիքի անդամները միշտ գնացել են պատարագի և մեզ տարել են իրենց հետ։ Երբ որ Սուրբ Ծննդյան տոնի տոնը կամ Սուրբ Հարության տոններ լինում, հետո քահանային հրավիրում տնորնեքի արարողություն կատարելու։ Եվ տերայրը գալիս էր, ավետիս էր տալիս, որ Քրիստոս ծնավ և հայտնեցավ կամ Քրիստոս արյավ իմեռելոց։ Այսինքն մենք դա արդեն փոքրուց սովորել ենք։ Եվ հետագայում արդեն մեծացանք, մենք ունենք մեր ընտանիքը առանձին, մենք եւս շարունակում ենք նույն ձևով։ Յուրաքանչյուր քրիստոնեայի համար դա շատ կարևոր է, աստորնությունը լինի իր ընտանիքի վրա, իր օջախում։ Կուզեմ, որ ուղղակի ավելի շատ հաճախենք եկեղեցի, ավելի շատ վստահենք հոգևորականներին, ավելի շատ խոսենք իրենց հետ, կիսվենք եւ ավելի շատ աղոթենք։ Ամուսինները մասնագիտությամբ լրագրողներ են։ Գևորգ Համբարձումյանը քահանայից լսարանում կրթությունը շարունակել ու ծառայում է եկեղեցում, սարկավագի աստիճան ունի։ Հեղինե Դավթյանը դեռևս երեխայի խնամքով է զբաղվում։ Տնորնեքի ժամանակ ավետարանից ընթերցվում է, այսօր այս տան համար փրկություն եղավ, որովհետև մարդու որդին եկավ փնտրելու և փրկելու կորացին։ Տնորնեքը կարևոր է ընտանիքի խաղաղության, սիրո, համերաշխության համար, ասում են հոգևորականները։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։